Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք զրուցելու ենք ադենովիրուսային ինֆեկցիաների մասին, թե որոնք են դրանք և ինչպես են առաջանում, առհասարակ ինչ ախտանշաններից կարելի է հասկանալ, իհարկե կզրուցենք տաղավարում Վարդգյան Ներանց։ Նշեմ, որ աչքերի կարմրացությունը, աչքերի սպիտակուցային թաղանթի գրգռվածությունն է, կամ հենց այդ կարմրությունը, որը իհարկե կարող է լինել տարատեսակ բակտերիաների հետևանք, վիրուսների, գրգռիչների, տոքսինների։ Նաև պետք է նշել, որ կարմրացության պատճառը հիմնականում հենց վիրուսային վարակներն են լինում։ Այս առումով մեզ հետաքրքիր ասելիք ունի Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև։ Եվ այսպես, ադենովիրուսային ինֆեկցիաներ, ինչից են դրանք ներթափանցում մեր աչքերի մեջ և ինչ ընթացք են ունենում։ Այսօր հենց ուզում ենք ներկայացնել այս խումբը վարակների, որոնք շատ հաճախ շփոթում են գրիպի վիրուսների հետ։ Նշեմ, որ 1963 թվականին է առաջին անգամ հայտնաբերվել ադենովիրուսային այս տեսակը, մաստ ադենովիրուսը, և պարզել են, որ նա առաջին հերթին ախտահարում է շնչուղիների, աչքի լորձաթաղանթի, քթի, կոկորդի այդ բջիջները, էպիթելը, և շատ արագ կարող է 1-2 օրվա մեջ թափանցել արդեն արյան և հատկապես լիմֆատիկ համակարգի մեջ, դրանով բերելով թե լյար, թե փայծաղ, բավականին լուրջ բորբոքային պրոցեսների ընդհուպ աղիքային սուրֆոնով նույնպես կարող է արտահայտվել։ Բայց ամենաշատ տարածված իհարկե խնդիրները ադենովիրուսներից, ըստ որում նշեմ, որ նրանց շտամերը մոտ 40 տեսակ են այսօր հաշվարկվում, 40 տեսակը հանդիպում է մարդու մոտ, կան ավելի շատ։ Եվ դրանք ամեն տարի, ինչպես գրիպի վիրուսը, դուք կարող եք նոր տեսակով վարակվել և օրգանիզմը իմունիտետ չձևավորի նման շտամի դեմ, այսինքն կյանքի ամբողջ ընթացքում դուք նորից կարող եք հաճախակի վարակվել։ Ըստ որում այս դեպքում, եթե դուք օգտագործում եք հակաբիոտիկներ և այլ, բնականաբար դրանք արդյունք չեն տալիս, հակառակը շատ հաճախ տալիս են լորձաթաղանթային սուր ալերգիկ ռեակցիաներ։ Արմինե, նշեք, որ խոսքը ոչ թե 1 անգամ, 2 անգամ կարմրացածության մասին, այլ եթե պարբերաբար, այո, կրկնվում է։ Միանգամից կզգաք, որ մազանոթային կարծես պայթած ցանց ձևավորվի, քոր արտահայտվի, աչքերից արցունքահոսություն, մշտական գրգռվածություն, և ինչպես են այդ բակտերիաները ներթափանցում։ Նրանք վիրուսներ են օդակաթիլային ճանապարհով, այսինքն շատ հաճախ վարակված մարդը ինքը փրշտոցի կամ համբույրի օդակաթիլային ճանապարհով, այսինքն փոխանցում է վիրուսը ձեզ։ Կարող է նաև կղանքի, այսինքն այս դեպքում աղիքային ձևն է, եթե բերանի խորոչով եք վարակվում, սննդի հիգենիկ ոչ պայմանները պահպանելու հետ։ Իսկան վարակի աղբյուրը շատ-շատ հեշտ է տարածվում, հատկապես էպիդեմիայի տիպի կարող են ադենովիրուսները ակտիվանալ խմբերում, հատկապես մանկապարտեզներում, երեխաների մոտ, մեծահասակների մոտ ևս շատ հաճախ է, բայց ասեմ, որ հատկապես այս սեզոնային շրջանում ադենովիրուսները գրեթե միշտ գրգռիչ ֆոն են թողնում նաև դեռահասային ու երիտասարդների մոտ, որպես ալերգիկ ռինիտների արևի ճառագայթման ֆոնի ժամանակ, նույնպես ծաղկման փոշոտման ընթացքում ևս կրկնակի երրակի գրգռելով ալերգիկ ռեակցիաներ, նաև ալերգիաների շարքը, թե դրա հետ։ Համարում են, որ երբ որ ադենովիրուսը վարակում է ձեզ, առաջին 2 օրվա ընթացքում հնարավոր է ջերմության բարձրացում տիպիկ գրիպոզ մրսածության նշաններով, 5-6 օր, դրանից հետո ավելի սուբֆիբրիլ, այսինքն 37-ի կարգի ջերմություն է, ըստ որում ադենովիրուսների վտանգը կայանում է նրանում, որ նրանք կարող են ախտահարել նշիկները, ախտահարել կոկորդը, բերել ֆարինգոսպազմերի, խեղտոցների, հազի, փրշտոցների, այսինքն սրանք բավականին նման են և շփոթել կարող են հարբուխի ուղղակի սովորական երևույթների հետ։ Եթե նման օրգանիզմը չի հասցնում պայքարել, այդ նաև պայմաններում փորձում է ինչ-որ միջոցներ ձեռք առնել, կարող է ինֆեկցիոն հարուցիչը տեղափոխվել ներքև, արդեն աղիքների վրա ազդել լորձաթաղանթում, բերելով դիսբակտերիոզ, այո, ոչ միայն աչքերից, այլ կոկորդից, քանի որ դուք կուլ եք տալիս այդ քթից խոսքը, շատ հաճախ երեխաների մոտ է դա վերակրկնվում, որովհետև երեխան չի դուրս թքում և հետ է գնում դեպի աղիներ, այնտեղ արդեն ձևավորվում են ադենովիրուսից կամ սուր թունավորումներ, դիարեա, այսինքն լուծի ձևով, կամ
կամ հակառակը փորկապություն, վկնածություն, ցավեր, ըստ որում եթե լինում է նաև ճիճվակրության ինչ-որ ֆոն կամ այլ բակտերիալ սնկային հարուցիչ, շատ դժվար է նմանատիպ բուժումը ուղղակի ինչ-որ տեղային միանգամից իրականացնել։ Ինչպես եք դուք վարվում այս դեպքերում, իհարկե մենք կրկին նշենք, որ ակնաբուժական կենտրոններ ավելի բարդ դեպքերի համար են, եւ եթե աչքերի թեթևակի կարմրացությունը եւ այլն այն նշանները, որ մենք նկարագրեցինք եւ որոնց համար կարող են ձեզ դիմել, այ ինչ օգնություն ակնկալել ձեզ։ Ասենք որ սովորաբար ակնաբուժական կենտրոնները զբաղվում են հիմնականում տեղային աչքի լորձաթաղանթի խնդիրների բուժմամբ։ Եթե ավելի խորը արդեն թափանցել է ադենովիրուսը, կոկորդ, բրոնխներ, աղիներ, այս դեպքում ավելի ընդհանուր պարազիտար մակրում է նշանակվում, ըստ որում, քանի որ վիրուսը միայն իմունային համակարգի մեր մակրոֆագերի ակտիվացման հաշվին է հնարավոր նրանց որսալ, քայքայել, մաքրել։ Եվ շատ հաճախ քրոնիկ նրանք կարող են պահպանվել, եթե ձմռան ընթացքում 2-3 անգամ դուք իմունիտետը ցածր լինելու դեպքում վերավարակվում եք այս կամ այն նոր շտամով, գրեթե միշտ ունենում եք լորձային արտահոսություններ ամբողջ սեզոնի ընթացքում։ Դա կարող է լինել բրոնխից, կարող է լինել քթից, աչքերից եւ իհարկե աղիներից նույնպես։ Ապա այս դեպքում պարտադիր անհրաժեշտ է ընդհանուր ճիշտ հետազոտում։ Այն մեր երիտասարդին հետազոտումը հնարավորություն է տալիս անգամ հայտնաբերել ադենովիրուսային ինֆեկցիան, ըստ որում զուգակցված դեպքերում դա կարող է լինել ասկարիդոզների, լյամբլոզների հետ, հատկապես նրանք շատ ակտիվ են զարգանում, շատ արագ են ախտահարում մանկական օրգանիզմները, նշեմ, որ երեխաների մոտ ավելի հաճախ է հանդիպում նրանց թույլ դիմադրողականության եւ ամեն ինչ ձեռքով վերանտանելու կամ խմբերում մանկապարտեզներում հեշտ վարակվելու առումով։ Եվ այս դեպքերում պետք է ճիշտ հետազոտել եւ ճիշտ համապատասխան բուժման ծրագրեր նշանակել։ Եթե կա պարազիտար այլ խմբեր, ճիճվակրություն, բակտերիալ հարուցիչներ, սնկեր, միաժամանակյա հատուկ ծրագիր ենք իրականացնում, գիտեք, բիոռեզոնանսային մեր մեթոդով, որը 21 օրյա ծրագիր է, շատ լավ ազդում է թե աչքի լորձաթաղանթի, թե քթի խորոչի, թե կոկորդի, թե աղիների պատերի, եւ գրագետ մաքրման մեթոդները բնական կարող են լինել բուսական պրեպարատներով, անհրաժեշտ դեպքում նաեւ հակաբիոտիկներ, եթե սուր վիճակ է, եւ իհարկե վերականգնել ավշի լիմֆայի դրենաժ, այսինքն թունավորման հեռացումը մեր օրգանիզմից, որտեղ այդ թուլությունն է թունավորման պատճառով բերում մեր մոտ կրկնակի եռակի վերավարակման ադենովիրուսներով։ Այս առումով շատ հարմար են մեր տարբեր ապարատային մեթոդները, դուք գիտեք մեր դետոքսը ինչպես է լիմֆան ավի շմաքում, այսինքն համակցում եք այո այդ մեթոդները անպայման։ Թթվածնի հոսքը առաջին հերթին էպիթելն է մաքրում, երբ որ տալիս եք մաքրող տիպի շնչառական տեխնիկաներ, այ օրինակ կան տեխնիկաներ, որոնք միանգամից խորխաբեր ազդեցություն են, միանգամից աչքերի լորձաթաղանթ են արյան հոսքողում, իսկ ընտրվում են հատուկ վարժություններ եւ զուգակցվում ենք մեր ֆոտոթերապևտիկ ծրագրերով տեղային հատուկ հակաբորբոքիչ ազդեցությամբ, մեր ապարատները ունեն շատ արագ վիրուսների դեմ եւ տեղային իմունիտետ բարձրացնող ազդեցություն։ Ձեր կենտրոնում նկատել եմ նաեւ ակնոցա նման մի սարք, որը հետաքրքիր այս դեպքում օգտակար է, թե ոչ։ Ակնոցը ավելի շատ ոչ թե բորբոքային դեպքերում է, այլ աչքի տեսողության խնդիրների համար եւ նյարդային ներքին օրգանների սիգնալները վերաբերացման։ Իսկ տեսողության համար եւս մենք ունենք 2-3 հակաբորբոքիչ ազդեցությամբ ծրագրեր, ինչպես նաեւ դետոքսը ու բիոռեզոնանսը, որոնք շատ արագ վերացնում են գրեթե 80-90%-ով առաջին հենց 20 օրերի ընթացքում վերացնում են մակաբույծների բավականին մեծ բանակ, ըստ որում ճնշում ենք դրանք, հեռացնում օրգանիզմից եւ տալիս գիտելիքներ հետագայում ինչպես պահպանել, որ նորից վերավարակում չկատարվի։ Այո, դա շատ կարևոր է։ Այսինքն խնդիրը մեկ անգամ այցելելով իհարկե կարելի է մեկ ընդմիշ լուծել, որովհետև այդ մեթոդիկային տիրապետելով նաև կարելի է տանեկիր առել։ Այո, պետք է ազդել տեղային, եթե աչքի խնդիրն է շատ, տեղային մշակմամբ, եթե կոկորդն է նաև կոկորդ քիթ, եւ բնականաբար արեստամոքսային տրակտ, լյարդ, փայծախ, որի մասին նշեցի, ադենովիրուսների սիրած թունավորման օջախներն են։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն Արմինե։ Նշեմ նաև շատ հաճախ այսօր երեխաների մոտ զուգակցվում է կոկորդային ֆոնով, մենք այդ մասին էլ ենք նշել, այերեք բոլորովին վերջերս էլի խնդիրներ ունեցան երեխաներ մեզ մոտ, եկել էին կոկորդային սուր նշիկների բորբոքումով, մոնոնուկլեոզներով, այսինքն բացի ադենովիրուսները միանում են ստրեպտակոկեր, ստաֆիլակոկեր, տալիս թարախային բորբոքման քրոնիկ կրկնվող ֆոն։ Մենք այս դեպքում միայն ազդելով իհարկե հակավիրուսային պրեպարատով չեք կարող մաքրել։
Մենք տալիս ենք հատուկ մեթոդով կոկորդային մշակում, ապարատային և տեղային մեր մասնագիտական ծրագիրը, որը 3 օրյա պրոցեդուր է և շատ արագ օգնում է նշիկների իմունային ֆոնը վերականգնելու։ Դրանով դուք ձերբազդացում եք հետագայում նորից անգինայով իրահատության առջև իհարկե կանգնելու փաստից։ Վերավարակվելով, բայց ամենակարևորը, որ դիմադրողականությունը երեխայի և մեծահասակի գալիս է նորմայի։ Իմունիտետը կարելի է իհարկե բարձրացնելով շատ խնդիրներ կանխել։ Շնորհակալ եմ Արմինե, շնորհակալություն նաև բոլորի հեռուստադիտողներին ուշադրության համար, ինչպես նաև Ռադին Էսթետիկ կենտրոնի իմ այսօրվա դիմահարդարման և արսահարդարման համար։ Այնպես որ եթե նկատել եք այն նշանները, որոնք քիչ առաջ մենք ներկայացրեցինք, կարող եք նաև դիմել Aeroflex այս հարցով և իհարկե խնդիրը հաշված օրերի ընթացքում առանց թեորայքային միջամտության, առանց վիրահատական միջամտության լուծել։ Մենք կհանդիպենք վաղը։ Առողջ եղեք և հետևեք մեր թողարկումներին։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։